տնտեսությունը զարգացնելու համար խնայողության արվեստին էլ պետք է տիրապետել։ Խնայել ռեսուրսները, հումքը, էներգիան եւ այլն, որպեսզի արտադրանքը շահույթ բերի։ Մինչդեռ Հայաստանում խորհրդային միության 6 սովորույթը դեռևս պահպանվում է։ Շատ ձեռնարկություններ, օրինակ Հայաստանում, բողոքում է, որ իրենք մրցունակ չեն արտաքին շուկաներում, բայց քչեն են վերլուծել հասկանալու, թե ինչու մրցունակ չեն։ Չխնայելով նաեւ կոռուպցիան է մեծանում, վստահեցնում է Գագիկ Մակարյանը։ Եթե ձեռնարկությունը շահութաբեր չի դառնում չխնայելու արդյունքում, ինքը իր շահույթը փորձում է գտնել ստվերի ճանապարհով։ Հետևաբար մենք համարում ենք, որ սա հակաստվերային հակակոռուպցիա նաև նշանակություն է։ Կանաչ տնտեսությունը ինքնին հակաստվերային նշանակություն ունի։ Դրան հասնելու ճանապարհներից մեկն էլ այլընտրանքային էներգիան է։ Օրինակ Ֆրանսիայում հոսանք են ստանում քամուց, ջրից ու արևից։ Դրանից ստացված էներգիան կազմում է երկրում ծախսվող էներգիայի 15%-ը։ Սա բավարար ցուցանիշ չէ, պետք է ավելին կարողանանք անել։ Ավելին կփորձեն հասնել հայաստանցի գործընկերների հետ գործակցելով։ Հայ-ֆրանսիական համաժողովի ընթացքում կնախանշվեն այն նորարարությունները, որոնք հնարավոր է օգտագործել վերականգնվող էներգիա ստանալու համար։ Հայաստանն ու Ֆրանսիան բարեկամ երկրներ են եւ պետք է միասին գտնեն լուծումները, որոնք կտանեն էներգետիկ ոլորտում փոփոխությունների, ինչը հնարավորություն կտա հրաժարվել այնպիսի էներգիայից, ինչպիսին նավթային արդյունաբերությունն է։ Հայաստանը նաև ներդրումների հնարավորություններով է հետաքրքիր ֆրանսիացիներին, հատկապես երբ Ռուսաստանն ու Եվրոպան փոխադարձ պատժամիջոցներ են կիրառում, եվրոպացի ու ռուս գործարարները իրենց բիզնեսը այլ երկրներ տեղափոխելու հնարավորություններ են փնտրում, իսկ Հայաստանն այդ առումով հարմարավետ խաչմերուկում է։ Հայաստանի քաղաքական դիրքը շատ ինչպես անհրաժեշտ է, կարևոր է, իսկ քաղաքական դիրքը ամրապնդելու անհրաժեշտությունն է տնտեսական զարգացման ճանապարհ։ Հայաստանում ներդրումային ծրագրերով հետաքրքրված են նաև ամերիկացիները։ Գագիկ Մակարյանի խոսքով հաջորդ շաբաթ նմանատիպ մի հանդիպում էլ հայ-ամերիկյան գործարանների միջև է կայանալու։ Թերեզակադայվչյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։